Խալբորջոմի էկութիմե խտիսկացիս պրեմիեր աս մասպինցլովս։ Ձենտրալուրի իստորիուլի պարգիս սակոնցերտո դարբաշի Նիկոլոս խոմասուրիցիս մխատրուլի պիլմիս չուենեբա 21 սաած զէ դայիցղեբա։ Պիլմիս կադաղեբեպի Սակարթուլոսադա Սապրանգեջի Սամից լիս գանմավլոբաշի միմ դինարեովդա։ Սիուժետի ատասցխրաս 21 որմոցտա խուտց լեպշի, էկութիմես Սապրանգեջի եմիգրացիաշի խոպնիս բերիոց ասախավս։ Պիլմիս մտավարի գմերի կարթուլի էրիս սագան ծուրսիցավս։ Սախիովի, հեզոչ խիկուշույլի աստրուլևս։ Հեջիսորի ձալիան մոնդում է բուլի գորում չայտ արեպինա բորջոմշի դա բորջոմիս պարկշի ուպրուսորատ այամ կինոթիատրշի այս պրեմիերը չույն կելանայիրած շե ուծկետ խելիր, ուգործ խետավ տմոված է սրիգետ կլուբի, կատգա գանաթեպա, դատգա կոնդենցիոներ էբի, գամծով էբի, խիլմիս գադամգեպի չգուպի, ռեջիսորի, շեսած լեպելի ար ամոդենիմ